Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սրբազանհայր, միջազգային տարբեր լրատվականներ արձագանքել են, իսկ միջազգային կառույցներից արձագանքներ ստացել եք դուք շարժումը։ Միջազգային որ կառույցներից։ Հայաստանում գործող նաև։ Մեր դիվանագետներն են զբաղվում այդ հարցով։ Համփոփում կան եք։ Այսօր չեմ տեսել նույնիսկ իրենց։ Անկեղ, զառիթ չի եղել։ Բայց արդեն հանդիպումներ եղել են։ Եղել են եւ շարունակվում են, կհանդիպենք, իրենք կգան կներկայացնեն զառույցը։ Սրբազանհայր, այսօր Արտյոմ Մինասյանն ասաց, որ Իշխան Զախարյանը չի շնորհակել այն հաստատիտաս, որով պահանջվում է արտահերթ դիս գումարել։ Դուք տեղյակ եք ինչու ինչ որ բան է փոխվել նրա մոտ։ Հանդիպել եք նրա հետ եւ նա համաձայնել է միանալ գործընթացին, այդ դեպքում ինչու՞ չմիացած նրա հավաքին։ Վստա իմ ասածները ճիշտ արտաբերում եք։ Այո, ասել եք, ես հանդիպել եմ նրա հետ եւ չի հրաժարվել միանալ գործընթացին։ Չի հրաժարվել միանալ, այո։ Վերջին պահի փաստորեն հրաժարվեց միանալ։ Սիրելիս, չգիտեմ ես հիմա ինչ է տեղի ունենում, պարոն Մինասյանը կգա, այդ բոլոր բաները կբացատրի։ Ես այդ գործընթացի մարդկանց հետ եւ այլն մեջ չեմ։ Արդյոք Արայք Հարությունյանի հետ հանդիպումն է խանգարել, որ Իշխան Զաքարյանը դիրքորոշմամբ հանդես գա։ Ո՞վ է Արայք Հարությունյանը։ Աշխատակազմի ղեկավարը Փաշինյանը։ Տեղյակ չեմ, Զարուհի ջան, բացարձակ։ Ոստիկանական մեծացումը չի տալիս, է բախումների վտանգ չկա արդյոք։ Իդեն, այս բանը հանդում է ազգային ժողովի նախագահը արդեն իսկ ասել է, որ մերժվելու է հարցերը ավել ապել։ Ժողովուրդ ցող դուրս գա խոսեն։ Կարծում եմ այն որոշում է կայացրել։ Դուրս գա, ներկայացնում։ Մարտիկ դուրս գա, կներկայացնի։ Ուղերձ, եթե ուղերձ ընդունվի անգամ, ասես, դա համարվի բավարար ձեր ճանաչման։ Մարտիկ ցող դուրս գա, ներկայացնում, մնացածը կխոսեն։ Սրբազան նաև իշխանության տարբեր դերակատարներ, որ ժամանակին ձեր օրհնությունը ստանալը մեծ օրհնություն եւ ուրախություն էին համարում, այսօր լռում են, այս լռությունը ձեզ համար անկալելի է։ Չէ, ոչ միայն օրհնություն էին ստանում, այլև այդ արևի տակ էին ապրում։ Ինչ փոխվեց, ինչու են այսօր լռում։ Ես կոնկրետ պատգամավորների նկատի ունեմ, անունները դեռևս չեմ հնչած։ Փող եւ բախ։ Շնորհակալություն։